ինչ պետք է անել, որն է հաջողելու բանաձևը, եւ նաեւ Բագրատ Սրբազյանը չի հերքել հավանական հանդիպման մասին տեղեկությունը նախկին նախագահների հետ, արդեն հրավեր ստացել եք։ Հրավեր չեմ ստացել, բայց Բագրատ Սրբազյանի հետ ես առիթ եմ ունեցել հանդիպել։ Երբ, այս օրերին։ Ոչ այսօր, ոչ երեկ, ոչ էլ չառաջով։ Ասացան Էդուարդ Չարմազանովը հայտարարել, որ չի ուզում համախմբվել այն ուժերի հետ, որոնք չարիք են համարում հանրապետական կուսակցության Երևանին։ Դուք այստեղ գործում եք իսկ պարոն Սարգսյան։ Դուք ճիշտ չեք ներբերում Էդուարդ Չարմազանովի ասացը։ Էդուարդ Չարմազանովը ասել է, որ ինքը միավորվելու բան չունի տարբեր պարտերի, այսպես խմբավորումների ուժերի հետ։ Բայց մենք որը մեկ է, դա չենք միավորվել։ Մենք սատարում ենք ամբողջովին այս շարժմանը, այդքան։ Այսինքն իսում եք իր կազմիկ ամբողջությամբ։ Այսինքն մի հարց տվել եք, լսեք պատասխանը և անցեք առաջ։